Ողջույն, սիրելի կոլեգաներ, այսօր առաջարկում եմ տեստ, որ միջադիրն է ավելի լավ ներդրում, ինչ հատկանիշները են նրան կոգտված և ինչպես ընտրել ճիշտ միջադիրներ։ Այսօր տեստի են ենթարկվում 2 բրենդ և այսպես, կաբերնիկինը նորեն ստացել և պետք է բացեմ։ Այսեք նախ սենք պատետավորումից, գները 980 դրամ, մի գուցե մի քիչ ես կողմակողմ ասեմ, հա, այստեղ Faber-Lic-ում մի հատ ունիվերսալ չափ է ցերեկային միջադիրների համար, և Always Human, այստեղ 5 կաթիլ, 950 դրամ սա, պատետավորումը արդեն սկսեք ինչպիսի էժանագին, ինչպիսի որակյալ, ազդող նյութը, հակա բորբոքային ազդող նյութը, այստեղ անիոնային չիպն է, անիոնային չիպ ինչ այրանց ներկայացնում, արծաթի իոններով և բուսական բույսերի մզվածքներով պատրաստված չիպ, որը կանխարգելում է հոտը, բորբոքները և այլն, այդպես էլ գրված է, սը անիոնովիմ չիպըմ, արծաթի անիոնների ոգտագործումն է, դա շատ թանք տեխնոլոգիա է, ասեմ ձեզ, նմանատիպ միջադիրները անիոնային չիպով կարելի է գտնել 3000-5000 դրամի սահմաններում։ Այստեղ ազդեցությունը հակաբացիլային, հակաբորբոքային ազդեցությունը ապահովում է քիմիական ճանապարհով, ինչ նյութեր են օգտագործվում, կդժվարանան ասել, չնայած կարելի նաև գտնել, հա, եթե դրանք գրված են կամ նշված են, լավ, դրանք թողում եմ արդեն այդ քիմիական նյութերը, եթե իհարկե գրված գտնեմ ձեր, նույնիսկ կարելին էլ չի, որ ես հասկանամ հարուսերեն, այստեղ կա ինչ-որ բաներ, լավ, դուք պետք է ուսումնասիրեք, այստեղ պաշտպանությունը ինչ նյութերով է և ինչ կոնսերվանտներ են օգտագործված, ամենայնպես այս պահին դժվար չի, իմ նպատակը այս պահանջությամբ իրանցներ ձեզ ունակությունը ստուգելն է, ես ուզում եմ դա ստուգել առաջինը և բացում ենք, այստեղ բացում ենք, այստես և պատրաստում ենք հեղուկը ստանալում, այստես ենը, որպեսի ձեզ չապերով ավելի մեծ են, իս ասեմ, չապերով և հաստության ավելի մեծ է, տեսնենք, որ ավելի շատ հեղուկ է պատրաստում ներծծել իր մեջ։ Եվ այսպես գնացինք, ես չապիչ բաժարում եմ, և կսկսենք 300 միլիգրամից, հա, որովհետև 300 միլիգրամ ջուր, չնայս լապերեք 200-նա փորձենք, եկեք 200 չնորս, դավ եկեք 100-ին սկսենք, հետո կավելացնենք հերթով, ահա, այսպես 100 գրամ ջուր, հիմա մենք կնլցնենք Faber-Lic-ի միջադիրի վրա, և այսպես գնացինք, 100 գրամը գնաց, հարյուր գրամը գնաց, հիմա մյուս 100 գրամը մյուս միջադիրի վրենք լծնում, ոգիչ հետ լծնենք, և այսպես մյուս 100 գրամը գնաց, ասեմ, որ այստեղ ջուրը
կլորվում է կողքերը, այն ինչը չկար ֆաբրիկի դեպքում, ֆաբրիկի դեպքում ամբողջը հավաքվեց մեջտեղի մասում, այսինքն երբ որ ես ջուր էի լցնում, ինքը չէր ձգտում գնալ կողքերը, ձգտում էր մնալ մեջտեղի մասում, իսկ այստեղ անթատ կողքերն ա գնում, ես ձեզ ասեմ շատ արդեն ջուրը գնաց կողքերը, այսինքն 100 գրամը չլցվեց իր մեջ, այսպես, լավ, հաշվենք կողքերը չի գնացել, չնայած ահագին գնաց այսպես, հա, եւ 100 գրամ, 100 գրամ, եկեք տեսնենք ինչ է կատարվում մեր երկու միջադիրների հետ, ո բոժը տե մոյ, դուք չեք պատկերացնում, ուղղակի հենց հիմա ինչ է կատարվում, ուրեմն այս միջադիրը ուրճել է ամբողջովին, հետաքրքիր է, ուրճել է եւ չոր, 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 ոչ մի խոնավություն չենք զգում, իսկ այստեղ եկեք մի քիչ սպասենք, հա, դեռևս թաց է, շատ թաց է, չգիտեմ պատրաստվում են ներծծել թե չէ, բայց թաց, թաց, թաց է այստեղ, 100 գրամը շատ շատ է վավիրան, ես ձեզ ասեմ, չդիմացավ, հիմա ամենահետաքրքիրը ձեզ ասեմ, կեսն էլ տակն է գնացել, գիտեք, չէ, ահա, սա, ընտրեմ, եւ սա լրիվ չոր է, տեսեք, իսկ եստեղ հիմա եկեք տեսնենք, թաց, թաց է, հիմա անձերոցիկը, կարող եմ անձերոցիկս մի հատ է կամեր, նայք, տեսեք ինչ է կատարվում, 100 գրամ է, իրա համար ծով, ծով էր, համարենք արդյունքները բավարարված, այսպես էլ սպասում ենք, ճիշտ ասած, չէ, բոլորս էլ, դե գնացինք, լայք վիդեոին, եթե հավանեցիք, եւ կոմենտ նայեք շատ-շատ,